շատ կարևոր է, որ մենք ներդրեցինք համայնքային շահի պահպանության ինստիտուտը եւ ըստ էության այդ ինստիտուտը ոնց որ թե գոնե վիզուալ հիմա ավելի ակտիվ է աշխատում, որը վատ չի, որովհետեւ շատ կոնկրետ եւ շոշափելի արդյունքներ կան, բայց ձեր ասածին անդրադառնալով ոնց է ստացվել, որ նոր-նորքի հողերը մենք ամրացնում ենք շրջակա միջավայրի նախարարությանը եւ ոչ թե Երևանի քաղաքապետարանին, ոչ թե համայնքին։ Բայց այդտեղ իմ հարցը ընդհանրեն էր, որ ճիշտ հասկացա, որ շրջակա միջավայրի նախարարությանն է։ Հիմա պարոն Մաթեոսյան եւ տիկին Վարդապետյան, մենք կարող ենք այս գլխից որոշել, եթե արդեն չենք որոշել, որտեղ անտառ լինելու, մենք այդ հողերը ուրիշ նպատակով չենք օգտագործելու։ Պարոն Մաթեոսյան, մենք համայնքի հետ ծրագիր ունենք այդտեղ անտառ վերականգնում անելու, կամ անտառը գիտեք ինչ քաղաքային տրամաբանության անտառ պետք է լինի, որը նաև հարմար լինի մարդկանց զբոսնելու համար եւ այլն եւ այլն։ Իմիջիայլոց այդպիսի ծրագիր մենք ունենք եւ Դալմայում, այնտեղ իհարկե տարածքը ավելի մեծ է, բայց քաղաքային անտառ ասելով նկատի ունեմ, որ նաև քայլուղիներ, վազքուղիներ, հեծանվուղիներ պայմանով, որ ներսում ոչ մի առևտրային եւ բան որ տարածք չի լինելու, այսինքն ակտիվ կյանքի համար հարմար, բայց առանց կոմերցիոն բաների, կոմերցիոն ինչ որ կետերի։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Նկատի ունեի տիկին Վարդապետյան, դե շենք շինությունով ծանրաբեռնված չեն հասցրել ոչ մի բան սարքել։ Ոչ պարոն վարչապետ, մենք նպատակային նշանակությունն էլ որոշ հողերի անտառային է, որոշ հողերի բնակավայրեր անտառային է եւ շրջակա միջավայրի նախարարությունը հիմա աշխատանք է իրականացնում բոլոր հողերը անտառային ֆոնդի հողեր դարձնելու եւ ձեր ասած տրամաբանությամբ քաղաքային անտառ այդտեղ հիմնելու ուղղությամբ։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, տիկին Վարդապետյանը նշեց տվյալ հողատարածքների հետ ամբողջականությամբ մենք նորքի հատվածում կունենանք մոտավորապես 50 հեկտար հողատարածք, հետագայում դրանք նպատակային նշանակության փոփոխում կիրականացնենք, կառավարության որոշումից անմիջապես հետո գործընթացը կսկսենք, բոլորը կդառնան անտառային նշանակության հողատարածքներ, մենք նախատեսում ենք այս պահին էլ միջազգային գործընկերների հետ աշխատում ենք, սպասում ենք մեր հայտի պատասխանին, միջազգային դոնորներին ներգրավելով տվյալ հատվածում իրականացնենք անտառային պուրակի գաղափարը, պրոյեկտի գաղափարը, որը նաև հասանելի կլինի Երևանի քաղաքացիների եւ առասարակ մեր հանրության համար։ Իսկ Դալմայի այգիների հողատարածքների չափը ճիշտ նշեցիք, շատ ավելի մեծ տարածքի մասին է խոսքը, շուրջ 250 հեկտար։ Տվյալ հատվածում էլ աշխատում ենք Երևանի քաղաքապետարանի եւ Վայսական զարգացման հիմնադրամի հետ, որպեսզի նույն կերպ ունենանք անտառային պուրակ։ Դա շատ լավ լուր է, որ մենք Նորքում 50 հեկտարանոց հատված ունենք, որը կարող ենք անտառ դարձնել, այսինքն 50 գումարած 250, այդ նշանակում է, որ Երևանում ֆունդամենտալ խնդիր կարող ենք մենք լուծել եւ պետքա կենտրոնանալ այս գործի վրա եւ հնարավորինս արագ դա իրականացնել։ Պետք է արագ Երևան համայնքի հետ սկսել ակտիվ համագործակցությունը, բայց այստեղ նրբությունն է նա, որ մենք այս գլխից պետք է ռոռոկման ջրի հարցը լուծենք, որովհետև սկզբունքային կարևոր է, որ նաև կլիմայի փոփոխությունը հաշվի առնելով, որպեսզի տանտար վերականգնումը կայուն եւ տևական լինի, անպայման պետք է ռոռոկման, ընդ որում կաթիլային ռոռոկման կամ, չգիտեմ, անտառների պարագայում ինչ տեխնոլոգիաներ կան ժամանակակից, այդ տեխնոլոգիաներով հիմնադրել, որ համոզված լինենք, որ երկարաժամկետում այդ խնդիրը լուծված է։